Արգելի գործընկերներ, եթե քիշեք 2 ամիս առաջ մենք այս նախաձեռնությունը իրականացրեցինք, որպեսզի կարողանանք արտահերտնից գումարել եւ միջազգային իրավունքի խախտմամբ ստորագրված փաստաթղթի իրավաչափությունը քննարկենք, բայց քաղաքական մեծամասնությունը չեկավ խորհրդի նիստին եւ տապալվեց արտահերտնիստը։ Հիմա սովորական ընթացակարգով է այս գործընթացը եկել առաջ, եւ բացի այն, որ ինքը միջազգային իրավունքի խախտմամբ սպառնալիքի ներքո կնքված փաստաթուղթ է, դրա այդ զուգահեռ մենք ունենք իրականություն, փաստ, որ այդ փաստաթուղթը արդեն իսկ մեծամասամբ կիրառվել է։ Արցախի Հանրապետության զորքերը դուրս են եկել որոշ տարածքներից, Հայաստանի Հանրապետությունն է, չգիտեմ ինչ է քննարկում Ադրբեջանի Հանրապետության հետ սահմանների կամ այլ տարածքների բացման հետ կապված։ Այս փաստաթղթում մեկ կետ է մնացել, որ դեռևս կենսագործված չէ, եւ մենք առաջարկում ենք օգտագործել այդ հնարավորությունը, այդ կետը քննարկել այս դահլիճում, այս ամբիոնից։ Խոսքը վերաբերում է ռազմագերիներին հետ վերադարձնելու հանգամանքին, եւ ես կոչ եմ անում իմ գործընկերներին հերթական առիթը օգտագործենք, որ այս ամբիոնից այս հարցը բարձրացնենք, ընդգծելու համար ռազմագերիներին պատանդ պահելու միջազգային իրավունքի ակնհայտ խախտումը, որը հանցագործում է Ադրբեջանի կողմից, եւ եւս մեկ անգամ միջազգային հանրությանը կոչ անելու հնարավոր լծակները օգտագործել, որպեսզի վերադարձնենք Ադրբեջանին դեպի նորմալ միջազգային իրավունքի պահպանման միջավայր, եթե իհարկե դա հնարավոր է։ Ես գիտեմ իմ գործընկերները այստեղ ելույթ կունենան եւ կասեմ, որ ազգային ժողովի կանոնակարգ օրենքի հետ կապված մենք իրավական խնդիրներ ունենք, սահմանադրության հետ կապված իրավական խնդիրներ ունենք, բայց այստեղ խոսքը վերաբերում է մի քիչ ավելի լայն մտահորիզոն ունեցող եւ լայնախոհ մտածմունք դրսեւորելու մասին եւ օգտագործելու քաղաքական հնարավորությունը խնդիրը եւս մեկ անգամ բարձրաձայնելու ուղղությամբ։ Եվ այստեղ կարծում եմ, որ պատեհ չի առանձին իրավական պոզիտիվիստական այսպես կետ ստորակետ ենթակետի վրա շեշտադրում դնել եւ բաց թողել եւս մեկ հնարավորություն ռազմագերիների հարցը բարձրաձայնելու ուղղությամբ, ուստի եւ ոչ եմ անում ձեր լայնախոհությանը, որ դրական քվեարկենք եւ այս հարցը բարձրացնենք այս ամբիոնից եւս մեկ անգամ։ Շնորհակալություն։ Այժմ ձայնը տրվում է նախագծի հարակից զեկուցող պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի։